Երբայնց ասկսում աշխատել, արդեն ընդերի վուսյոն պատրաստան, որ չկա ամենում։ Սա ինչով ասում վենցայով այլ տեղթեր չէ, ես ինձ ամայլով կաղջինով։ Հավանը։ Հավանի։ Ես են դրապանը։ Կյողում ման կապաս ես եմ էլա։ Ոչ, պարով ասում եմ։ Չեր մոդուլայները իրով, ես չգիտեմ է ասկեր շահագործման մեջ, ինչ ինչ ասույս տալով, բայց սենց վիզուալ իրանք ավելի լավ են մոդուլայները, կան շուտ ավիշին են դրանք, ապրանայցով մանավակ մանկապարտեզի համարց։ Բոլոր տեղերում, բանու արջապետ, բոլոր ծրագրերում ես ներառել ենք նաև 30-50 ծառ, որ անպայմանը դիճաբանը ձևավորեն։ Այդ տեսեք ներսում պա մաղազան են, հունային լուծումները ստեղ ներսում կա։ Չէ, բայց ճիշտ է, դրսից են կա։ Տեսեք նկարազարդումները եւ այլն եւ այլն։ Հեսեք լվացքի մեկենաները դրած։ Հավում դա բաղաքի մեջ ձերանցեր։ Հանց է, որք է դեղ։ Մանկապարտեզ է, լավ մանկապարտեզ է։ Ավիս, դու էլ կյանք ունենաս, որ ես կան բան արեցիք։